Բարև ձեզ, TV9-ի եթերում ենթատեքստ հաղորդաշարն է։ Խորհրդարանական ընտրությունների քարոզարշավը թևակոխել է ամենահետաքրքիր փուլը։ Եվ այդ հետաքրքիր փուլերի մասին զարգացող իրադարձությունների մենք այսօր տաղավար ենք հրավիրել Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի 8-րդ համարին ռեյտինգային ընտրակարգով առաջադրված կենտրոն համայնքում падգամավորության տեխնացու Կարինե Աջեմյանին։ Բարև ձեզ, Տիկին Աջեմյան։ Բարև ձեզ։ Նախ շնորհակալ եմ հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Ու թերևս սկսենք հենց քարոզարշավից։ Այսօր 8-րդ օրն է քարոզարշավի, կխնդրեի շատ կարճ գնահատեք այս քարոզարշավը ինչով առանձնացավ եւ ձեզ լավ եք զգում, կարողանում եք ձեր խոսքը հասցնել ընտրողին։ Նախ ասեմ, որ շատ տարօրինակ իրավիճակ է, ոչ ստանդարտ, ունիկալ, այն առումով, որ բոլորս էլ հապճեպ ռեժիմի մեջ ենք, այսինքն ոչ մեկը չէր սպասում, որ այս քանարակ եւ արագ ժամանակահատվածում մենք պիտի պատրաստվենք, քանի որ ռեյտինգային ընտրակարգը իրենից ենթադրում է նախորոք պատրաստումներ, այսինքն չի կարելի հապճեպ մեծամասնական ընտրակարգով ընտրվել, բայց քանի որ մենք փաստի առաջ կանգնեցինք, դա նշանակում է, որ յուրաքանչյուր քաղաքական գործիչ, ով քաղաքականության մեջ է, պիտի ամեն ինչը պատրաստ լինի։ Այդ առումով իհարկե ծանր է իրավիճակը, բայց նաև ինձ ամենաշատ անհանգստացնում է այն մթնոլորտը, որում անցնում է քարոզարշավը։ Սա անթույլատրելի մթնոլորտ է։ Անհավասար պայմաններ եք նկատում։ Բացի անհավասար պայմանները, ես բացարձակապես քաղաքական դաշտում քաղաքական դեպատների բովանդակային քննարկումներ չեմ տեսնում։ Իսկ նշանակում է, որ մենք անում են քաղաքականությունը, իսկ քաղաքականությունը փոշիացնել այսպես քաղաքական դաշտը չի կարելի։ Չի կարելի, որ անվերջ կռիվ տաս մի ուժի հետ, որի իշխանությունը տվել է քեզ, հանձնել է, հերացել է։ Հիմա, գիտեք, մարդիկ կան, որոնք նույնիսկ այդ տարի քիչ են, ինչքան երկար ճանապարհ է անցել Հանրապետական կուսակցությունը եւ մորթել, սպանել, փշրել, թաղել այս բառապաշարով ինքս անընդունելի եմ համարում քարոզարշավի իրականացումը։ Այսինքն Հանրապետականի դեմ գնում սև քարոշչությունը, դա ի նկատի ունեք այս ամեն ինչի մեջ, բայց այնուամենայնիվ կարող էիք շահեկան դիրքում հայտնվել եւ ձեր խոսքը հասցնել ընտրողին, ձեր մտահոգությունը ինչպես ձեր կարգախոսն է։ Միակ շահեկան բան այն է, որ մեր մասին անընդհատ խոսվում է, այսինքն եթե չկա այդ ուժը, եթե ուժը իրենից բան չի ներկայացնում, նրա մասին ընդհանրապես չեն խոսում, բայց քանի որ միակ թիրախը եւ Նիկոլ Փաշինյանի եւ իր համակիրների, այսպես ասեմ, որովհետեւ արդեն պաշտոնակատարներ են, նրանց միակ թիրախը Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է, ես կարծում եմ, որ պարզապես որևէ այլ բանի մասին խոսելը անիմաստ է դառնում, երբեմն ինձ հրավիրում են մարդկանց հետ դեբատների, իսկ ես չեմ գնում, որովհետև այդ մարդիկ անհայտ մարդիկ են, քաղաքական գործնեությամբ կուսակցական չեն զբաղվել, իսկ ես կարծում եմ, որ քաղաքական գործիչը անպայման պիտի կուսակցական գործնեությամբ զբաղված լինի։ Սպանել, ուզենալ վերացնել մի կուսակցություն, որը կայացած կուսակցություն է, անկախ բոլոր թերություններից, դա անթույլատրելի եմ համարում եւ էթիկայի նորմերին անհամապատասխան։ Տիկին Աջեմյան, եղել եք եւ իշխանությունում 7 ամիս է ստանձնել եք ընդդիմության դերը, ձեզ որտեղ էիք լավ զգում։ Արդեն 8-րդ ամիսն է։ Արդեն 8-րդ ամիսը։ Ես մշտապես աշխատել եմ, ես իմ գործը արել եմ շատ լավ, բայց երբ դու իշխանություն ես, դա այնքան էլ չի լուսաբանվում, մարդիկ համարյա թե չգիտեն, թե դու ինչով ես զբաղված, որովհետեւ մեր աշխատանքը, գիտեք, եւ արտաքին դաշտում է, եւ ներքին, եւ կապված է օրենսդրական գործունեության հետ, եւ լրագրողների հետ աշխատանքն է։ Անկեղծ ձեզ պիտի ասեմ, այդ պատասխանատվության առումով, երբ դու իշխանություն ես, պատասխանատվություն իրականում չես կրում, որը հետեւաբար պետք է քննադատես։ Ոչ, մենք իրականում շատ լավ ենք պատկերացնում բոլոր թերությունները, որ եւ բոլոր սխալները, որ այս իշխանությունը գործում է, եւ դրա մասին չխոսել պարզապես կարծում եմ անթույլատրելի է, բայց ինձ շատ լավ զգում եմ այն առումով, որ ես կարող եմ ազատ անկաշկանդ ամեն ինչի մասին խոսել, չնայած որ այն ժամանակ էլ երբեմն դրա մասին խոսել եմ նույնիսկ մեր թերությունների, բայց ես կարծում եմ, որ ընդդիմություն լինելը առհասարակ շատ ավելի
ենթադրում է շատ ավելի անկաշկանդ գործունեություն, եւ եթե դու պրոֆեսիոնալ ես, դու շատ լավ տեսնում ես թերությունները եւ կարողանում ես դրա մասին բարձրաձայնել, բայց ես միշտ մտածել եմ, որ ընդդիմությունը պիտի կառուցողական լինի։ Տիկին Աճեմյան, ներողություն, դուք ասում եք, եթե դու ընդդիմություն ես, դու շատ լավ տեսնում ես թերությունները, ինչի պիտի այդ ընդդիմության դերը ստանձնեիք, որ թերությունները տեսնեիք 25 տարի շարունակ, հա, հանրապետական կուսակցությունը եղել է իշխանության մասը կազմել, 8 ամիս է, որ նոր ձևավորվել է նոր իշխանությունը, 20 տարուց ավել, նոր իշխանությունն է ձևավորվել 8 ամիս, շատ շուտ չսկսեցինք մենք քննադատել նոր ձևավորված իշխանությունը, այն դեպքում, երբ որ մենք ցանկանում ենք ստանալ այնպիսի հարցերի պատասխաններ, որ ժողովուրդը ձեզանից ցանկացել է ստանալ մոտ 20 տարի։ Գիտեք, անվերջ խոսել անցյալի մասին, դա կարծում եմ անհարիր է բոլորիս, ես կրկնում եմ, մենք իշխանությունը հանձնել ենք, աշխարհում չկա մի դեպք, երբ գնացող իշխանության հետևից այսքան խոսեն, այսինքն թողած ամեն ինչ, իսկ դու գիտեք, որ մենք խնդիրներ ունենք, մենք բարձրաձայնել ենք, մենք այդ խնդիրների դեմ պայքարել ենք, ես հիմա եթե հերթով ասեմ, թե որ օրենսդրական նախաձեռնություններով եւ իմիջայլոց մեր իշխանության ժամանակ է, որ կոռուպցիայի դեմ պայքարի օրենսդրական բոլոր նախաձեռնությունները այդտեն եկել եւ մենք օրենսդրական դաշտ ենք բարենպաստ ստեղծել, որպեսզի կարողանանք դրա դեմ պայքարել։ Այսինքն դուք օրենսդրական դաշտը ստեղծեցիք, այս իշխանությունները հիմա ձեր ստեղծած դաշտով վեր են հանում կոռուպցիոն դրսևորումները։ Թող վեր հանեն, միշտ լինելու են թերություններ, բայց անվերջ լինել անցյալում, իդ նայել անվերջ եւ պայքարել անցյալի դեմ, դա անթույլատրելի եմ համարում։ Մենք այսօր ունենք խնդիրներ, նրանք իշխանություն են արդեն, պիտի վեր հանեն այդ խնդիրները, պիտի ծրագրեր առաջարկեն։ Դուք տեսնում եք, մենք հիմա նախընտրական քարոզարշավի մեջ ենք, բացարձակապես ծրագրային ելույթներ չկան, ծրագրերի մասին երիտասարդ գործիչներ են, որոնք այսօր եւ պարլամենտում են եւ կառավարությունում, նրանք բացի հանրապետականի դեմ պայքարից որևէ այլ թեմա չունեն, սա համարում եմ ուղղակի հանրապետականի մասին PR, կարող է դա սև PR է, բայց միևնույն է, իրենք մեզ են քարոզում, ամենաճիշտը այս դեպքում սեփական ծրագրեր են, որոնք այ երևի թե հասարակությունն էլ մի քիչ թուրիմացության մեջ է, որովհետև հասարակությունը պիտի ըմբռնի, որ քարոզարշավի ժամանակ եւ պիտի պահանջի, որ իրեն ծրագրեր ներկայացնեն, մանավանդ այն ուժը, որը ամբիցիա ունի, այո, մեծամասնություն ունենալու, եթե դա այդպես է լինելու, որովհետև նրանք հենց այսօր էլ կորցնում են իրենց համակիրներին, որովհետև տեսնում են, թե ինչքանով է պայմանավորված է նրանով, անցել է, ինչպես շեշտում են էյֆորիայի ազդեցության տակ ընտրեցին Երևանի քաղաքապետին, հիմա անցել է այդ ազդեցությունը։ Նախասեմ ձեզ, որ էյֆորիան առանձնապես լավ բան չի, որևէ դեպքում էյֆորիայի ազդեցության տակ ճիշտ որոշումներ չեն կայացվում, եւ դա անձնական դաշտում է, եւ դա քաղաքական դաշտում է, ձեզ ընտրել են էյֆորիայի ազդեցության տակ, հիմա այսինքն ոչ են, եթե էյֆորիան արդեն պիտի նվազի, իսկ մենք տեսնում ենք, որ դա այդպես է, ուրեմն պիտի համակիրներին անվերջ այդ ազդեցության տակ պահես, դրա համար տեսնում եք ինչ հայտարարություններ են անվերջ հնչում, դրանք բացարձակապես չեն բխում մեր երկրի զարգացման տեսլականից, դրանք պարզապես միտված են նրան, որպեսզի մարդիկ նորից իրենց հետևից գնան, մտածեն, որ այո, այսօր սրանք կբռնեն, վաղը նրանք կբռնեն, բայց իրականում գիտեք, կոռուպցիայի դեմ պայքարը դա համակարգված երևույթ է, եւ ես իզուր չի, որ օրենսդրության մասին խոսեցի, մենք այդ դաշտը բերել ենք, դերել ենք այնպիսի հունի վրա, որպեսզի այո, գրագետ պայքար մղվի, բայց այս ամենը շատ թափթփված, դիլետանտ, ոչ պրոֆեսիոնալ մակարդակի վրա է, եւ ես կարծում եմ, որ որևէ լավ բանի չի բերելու։ Տիկին Աճեմյան, ես բազմիցս լուսաբանել եմ հանրապետական կուսակցության քարոզարշավները եւ ականատես եմ եղել, երբ հանրապետական կուսակցությունը massայական գնում էր քարոզարշավի հանդիպում ընտրողների հետ, այս քարոզարշավի ժամանակ դուք ավելի շատ ընտրել եք մեդիա հարթակները եւ Facebook-յան տիրույթը, մտավախություն ունեք, որ հանդիպելով ժողովրդին ագրեսիվ վերաբերմունքի ականատես կլինեք, գուցե դա է պատճառը, որ դուք խուսափում եք ժողովրդի հետ հանդիպելուց, եւ արդյոք չեք կարծում, սա լավ ժամանակ է ժողովրդին ասելու ձեր շատ լավ ծրագրերի մասին, որի մասին դուք եք խոսում։ Ես մշտապես ինքս էլ մասնակցում
մասնակցել եմ 1 ամիս, եղել եմ քարոզարշավների եւ մարզերում եւ քաղաքում եւ այո, այդ հանդիպումները մշտապես եղել են։ Ես ինքս երեկել, վաղնել ունեմ հանդիպումներ մարդկանց հետ, բազմության եւ որևէ դեպքում ես երբեք չեմ վախեցել, իմ հանդեպ ագրեսիա չի եղել, այ գիտեք, ես շատ կուսակցության հանդեպ, կուսակցությունը, տեսեք, կուսակցությունը մարդկանցից է բաղկացած։ Այսօր բոլոր կուսակցություններում կան, որովհետեւ մեր հասարակությունը ընդհանրապես հիվանդություններ ունի, եւ մի կուսակցությունը իդեալական չի կարող լինել, մյուս կուսակցությունը ոչ։ Նախ կայացրեք ձեր կուսակցությունը, որևէ կուսակցություն, հետո խոսեք այդ կուսակցության թերությունների կամ առավելությունների մասին։ Մարդիկ, ես ինքս, եթե վաղը չունենամ աշխատանք, շատ դժվար եմ ապրելու առանց աշխատավարձի։ Մարդիկ 20 տարի չեն աշխատել, միչև հիմա էլ շատ լավ ապրում են, այսինքն երեք չէր, այսօր չի էս պրոբլեմը, այս պրոբլեմը մեր հասարակության պրոբլեմն է, եւ կոռուպցիան արմատախիլ անելը դա մի մարդու եւ մի ուժի գործ չի եւ չի կարող լինել։ Ես մենք ընտրել ենք այս ձևաչափը, որովհետև արդեն ասացի, ոչ ստանդարտ իրավիճակ է, բայց այդ ձևաչափի մեջ նաև մեր տարբեր թեկնածուներ տարբեր ձևաչափով անցկացնում են ընտրությունները։ Գտել եք մտահոգ քաղաքացիներ, որ մտահոգ քաղաքացիներ այսօր շատ են, նրանք ավելանում են գնալով, ես եւ դրսում եւ տարբեր վայրերում, քանի որ շատ եմ շփվում մարդկանց հետ, հանդիպում եմ իրենց, այո, մտահոգ են, որովհետև վաղվա ապագայի հանդեպ ունեն մտահոգություններ, որովհետև չեն տեսնում, թե այս մարդիկ բացի խոսելուց որևէ գործ իրականացնում են, թե չէ, գործերով պետք է ապացուցեն իրենց սերը հայրենիքի եւ այս հասարակության հանդեպ։ Սերը հայրենիքի եւ հասարակության հանդեպ։ Շատերի կարծիքով, շատերն են կարծում, որ հանրապետական կուսակցությունում կա հավաքված ինտելեկտուալ սերուցք, ունեն գործիքներ։ Ինտելեկտուալ եւ ազնիվ, եթե լասեմ անպայման։ Բայց ժողովրդի մեջ, երբ որ խոսում են հանրապետական կուսակցության մասին, չեն խոսում այն ինտելեկտուալ սերուցքի մասին։ Ինչու այդ սերուցքը չարեց քայլեր պետականաշինության, հայրենիքի սերը ժողովրդի մոտ ավելի արժևորելու, սոցիալական պայմանները չբարելավեց, որ հիմա մի տեսակ ուրիշ ձև են ընկալում հանրապետական կուսակցության։ Որովհետև մշտապես ասել եմ, այո, մենք չենք հանրային կարծիք ձևավորել, ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը 20 տարի ձևավորել է հանրային կարծիք, եւ քանի որ 10 տարվա ընթացքում իշխանությունները մեր շատ հանդուր ժող են եղել, ժողովրդավարության ճանապարհն են բռնել, թույլ են տվել, այսօրվա պես մարդկանց բերանները չի փակվել, այսինքն հիմա կա խոսքի ազատության սահմանափակում, այո, հիմա կա, որովհետև այնինչ դուր չի գալիս, պարզ երևում է, նույնիսկ համակիրների մեջ վախենում են ասել, վախենում են բարձրաձայնել, գիտեք, այս ինչ վախի մասին է խոսում, միտեպ Արմեն Աշոտյանն էլ էր խոսում, այսինքն մարդիկ վախենում են հիմա իրենց կարծիքն ասել, որ իրենք համակիրն են ձեր կուսակցության։ Իսկ դուք չեք տեսնում, որ մարդկանց վախեցնում են, անվերջ սպառնում են, Նիկոլ Փաշինյանը հարթակներից սպառնում է մարդկանց, ես ձեզ պիտի ասեմ, որ ներքին տարբեր սոցիոլոգիական հարցումներ են այսօր իրականացվում, եւ երբեւե 30 տարվա այս տարիների ընթացքում չի եղել դեպք, որ մարդիկ այդքան վախենան իրենց կարծիքը արտահայտեն, մարդիկ պարզապես չեն ասում ու են ընտրելու, իսկ դա ինչից է գալիս, որովհետեւ մթնոլորտն է այդպիսին, այո, եթե հարթակում կանգնած առաջնորդը սևեռվում է որևէ ուժի վրա, անվերջ վատաբանում է, փնովում է, նաև սպառնալիքներ է հնչեցնում, պարզ է, որ իր համակիրները իրեն դուր գալու համար պիտի այդ ճանապարհը ընտրեն, իսկ ես տեսնում եմ երիտասարդ տղաներ են, չափազանց էթիկայի նորմերից դուրս վառապաշարով են հանդես գալիս, եւ միակ բանը, որ անում են, անդա ծևացնելն է հանրապետականը, հանրապետականը չպիտի լինի, եկեք թող ժողովուրդը որոշի, եկեք թող մարդիկ, ովքեր պիտի գնան ընտրության, նրանք կորոշեն, եւ ի վերջո ժողովուրդը շահարկել այս բառը չի կարելի, որովհետեւ ժողովրդի տարբեր հատվածներ կան, այդ հատվածները գնալով բալանսը փոխվում է, եւ թողեք, թող իրենք որոշեն ու են ընտրելու, եւ այսինքն ես ձեզ սևացնելով, ձերիս խոսքերով եմ ասում, ձեզ սև PR անելով, նայ ձեր ձայներն է շատացնում, իմ քայլը դա շինքա, կարող եմ այսպես ամփոփել,
ձեզ սևացնելով ժողովուրդը ընտրում է ձեզ։ Գիտեք ինչ, սևացնելով ժողովուրդը մի հատվածը կարող է ընտրել, մյուս հատվածը ոչ, այսինքն անվերջ փնովել դա չի կարելի, թող իրենք անեն, թող ասեն ինչի համար են վաղը ստանձնելու իշխանության ղեկը, թող ասեն ինչ են անել, որովհետև մշտապես քարոզարշավը դրան է միտված եղել, այսօր ես դա պարզապես չեմ տեսնում, եւ ես միակը չեմ, դուք էլ չեք տեսնում, բոլոր վայրերում նույն լեքսիկոնով, նույն բառապաշարով, նույն սևացնելով, այսինքն գիտեք, այս քարոզարշավը վերածվել է, չգիտեմ, պայքարի ուժերի դեմ, ովքեր ասում եմ, հանձնել են իշխանությունը, գնացեք, դու կարեք ավելի լավ, թող ես ճուզողը լինեմ, բայց այդպիսի բան նախադրյալներ ես չեմ տեսնում, եւ դա շատ ինձ անհանգստացնում է։ Տիկին Աջեմյան, վերադառնանք ձեր թեկնածությունը, առաջադրվել եք նաեւ վարկանիշային, հա, անդրակարգում։ Մենք բոլորս ենք առաջադրել ռեյտինգային կենտրոն համայնքում, մի համայնք, որը գիտենք, որ շատ դժվար համայնք է, օդիոս դեմքեր կան այնտեղ, հետաքրքիր պայքար ընթանալու, ռիսկային չէր այս դեպքում առաջադրվել ռեյտինգ։ Ոչ միայն ռիսկային, այլ շոկային նաև, որովհետև երբևէ չեմ մտածել, գոնե մի երկու ամիս առաջ պիտի իմանայի, բայց չեմ իմացել, բայց քանի որ քաղաքական գործի չկրկնում եմ, պիտի ամեն ինչի պատրաստ լինի, ես ինձ տրամադրեցի, որ սա է իրավիճակը, այս պայմաններում պիտի աշխատեմ, քանի որ քաղաքական հոտառություն ունեմ, զգում եմ, ինչ ձևով պիտի իրականացնեմ կոնկրետ իմ քարոզարշավը, անում եմ ամեն ինչ, որպեսզի նախ ամենակարևորը, որ մարդկանց մեծամասնությունը, որովհետև բոլորը չէ, որ այսօր հետաքրքրված են այս բազմազանությամբ թեկնածուների, որովհետև մենք տեսնում ենք ամենտեղ դեմքեր, անծանոթ դեմքեր, իմ բախտը բերել է նրանով, որ 10 տարի ես քաղաքական դաշտում եմ, ինձ ճանաչում են, միակ բանը, որ ուզում եմ անել, հասցնել ընտրողին, որ ես առաջադրված եմ այս ընտրատարածքում, իմիջալոց կենտրոնը նաև նոր Քմարաշն է, նո Բարաշենն է, Երեբունին է, եւ նաեւ քանի որ ես ազնիվ աշխատել եմ, երբևիցե որևէ արտառոց բացասական առումով վարքագծով հայտնի չեմ եղել, ես ամեն ինչ արել եմ, որպեսզի եւ իմ կուսակցության հեղինակությունը բարձր պահեմ, եւ նաեւ այն բոլոր հարթակներում, նաեւ միջազգային, որ աշխատում եմ, միշտ օգուտ բերեմ իմ երկրին, այս առումով կարծում եմ ամենակարևորը այսօր պարզապես ընտրողին նախ տանից հանելն է, եւ երկրորդ, որպեսզի նա ընտրի պատգամավորներին, ես բոլորին ուզում եմ կոչ անել, որ ընտրեն կոնկրետ պատգամավորի, որովհետև եթե ուժն են ընտրում, մենք գիտենք, որ իմ քայլը դաշինքում կան բազմաթիվ տեխնատուներ, որոնց չենք ճանաչում, ովքեր չճանաչելը ոչինչ, բայց որևէ գործնեությամբ աչքի չեն ընկնել, դա չեն ընկել, դա շատ կարևոր է համար։ Այդ նշեցիք, որ կոնկրետ ընտրեն պատգամավորի, այս պարագայում իսկապես հավատում եք, որ խորհրդարան կգնան հանրապետական կուսակցությունից այնպիսի պատգամավորներ, որ կընտրվեն հենց ռեյտինգային ընտրակարգով, այսինքն ոչ թե ցուցակով, մի ընտրատեղամասում, ասենք 50,000 մարդ ձայն կտա X թեկնածուին, ռեյտինգի առումով։ Դուք այսօր թիվ ասացիք, որը պարզապես ստատիստիկ է, չէ, ես ուղղակի այս պահին ասացի։ Բայց ռեյտինգ չեմ կարող ասել, եթե ուրիշ ժամանակներում նորմալ քարոզարշավի պայմաններում, իհարկե ես ինքս էլ ավելի շատ, շատ ավելի շատ ձայներ կունենայի, հիմա հասկանում եմ, որ իրավիճակը թելադրում է, պետք է համակերպես եւ ինտեգրվես այս իրավիճակին, եւ չեմ կարող ասել ինչ կլինի, բայց կարծում եմ, որ հանդիպումների ընթացքում մարդկանց հետ շփվելու եւ մեր կողմնորոշումը ներկայացնելու դեպքում հասկանում եմ, որ մենք այնուամենայնիվ ունենք համակիրներ, այդ համակիրները եւ երիտասարդների մեջ են միջայլոց շատ, եւ տարեցների, եւ միջին տարիքի, այսինքն մարդիկ, ովքեր պարզապես անհանգստանում են իրենց երեխաների ապագայով։ Եվ ամփոփելով մեր զրույցը, Տիկին Աջեմյան, այնուամենայնիվ հանրապետական կուսակցությունը գտավ իր սխալները, եւ արդյոք ինչ որ բան սա ձեզ տվեց, այսինքն դուք գտել եք ձեր թույլ կողմերը, եւ սա եւս ձեզ դաս կլինի։ Գիտեք, ես պարզապես անթույլատրելի եմ համարում որևէ քաղաքական ուժի այսքան քարկոծել եւ դասեր տալ եւ խոսել ունեմ հանրապետական խոսել նրա սխալների մասին։ Տեսեք, ինչ սխալներ են թույլ տալիս, մենք երբևիցե այսպիսի սխալներ թույլ չենք տվել, իսկ եթե սխալ թույլ ենք տվել, վճարել ենք դրա դիմաց իշխանության կորստով, այժմ խոսել անվերջ մեր սխալների մասին, իսկ մեր ձեռքբերումները վաղը, որոնք փոշիանում են, դուք
տեսնեք, որ շատ բացասական հետևանքների է բերելու։ Եկեք խոսենք նրա մասին, թե ինչ է լինելու հետո։ Եկեք նայենք, մեր թիմն է ուժեղ, թե ում թիմն է ուժեղ։ Ընդհանրապես, որտեղ ովքեր են աշխատելու։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Պարլամենտը զբոսաշրջիկների վայր չի, պարլամենտում պիտի լինեն պրոֆեսիոնալներ, մենք քիչ-քիչ աստիճանաբար ենք արել այս պրոֆեսիոնալներին բերել։ Հիմա գիտեք, բոլորին այստեղից այնտեղից հավաքել, բերել, դուք վաղը կտեսնեք դրա պատողները, դրանք շատ դառն են լինելու, որովհետև կարծում եմ, որ այն ինչու մեզ մեղադրում էին կոճակ սխմելուց, մեզ մոտ կոճակ սխմողները այդքան շատ չեն եղել, ինչքան կլինեն վաղը։ Ես համարում եմ, որ անվերջ չի կարելի անցյալի հետ կռիվ տալ, պիտի նայենք դեպի ապագա, պիտի այնպես անենք եւ հենց իրենք, որ դասեր քաղեց հանրապետականը այս իրավիճակից։ Ես արդեն ասացի, եթե մենք հանձնել ենք իշխանություն, դրանից մեզ դաս չի կարող լինել, այսինքն եկեք համակերպենք այդ մտքի հետ, մենք այլևս իշխանություն չենք, գնացեք արեք ձեր անելիքը, արեք մեզանից լավ, եւ ես առաջին ծափահարողը կլինեմ, իսկ եթե ոչ, առաջին քննադատողն եմ լինելու, դա հաստատ խոստանում։ Շնորհակալություն, հենց այս նոտայով էլ ցանկանում եմ ավարտել ենթատեքստ հաղորդումը եւ անկեղծ ասած սպասում եմ ձեր ծափահարությունը, կամ ինչպես նշեցիք, կամ կծափահարեք, կամ կքննադատենք ամենամեծ քննադատողը։ Ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ մեր հյուրն էր ենթատեքստ հաղորդաշարի հյուրն էր հանրապետական կուսակցության падգամավորության տեխնացու կենտրոն համայնքում ռետինգային ընտրակարգով առաջադրված տեխնացու Կարինե Աջեմյանը։ Լավ մնացեք։